Վան Սիմոնյան ազգային ժողովում 1.900.000 դոլարի պարգևավճար է բաժանվել 10 ամսում 14 անգամ պարգևատրվել է։ Արդյոք պատգամավորները այնքան արդյունավետ էին աշխատել, որ պետք է նման չափի գումար ստանային պարգևավճարի տեսքով։ Դուք ձեր աշխատավարձը լիարժեք ստանում եք, հարգելի լրագրող։ Բոլոր մարդիկ իրենց աշխատավարձ ստանում են։ Դա պարգևավճար չի, դա այն գումարն է, որը նախատեսված է ազգային ժողովի պատգամավորների աշխատավարձի, կարելի ասել, մի մասն է, որը իրենք ստանում են, մի մասը ստանում են որպես աշխատավարձ, մի մասը ստանում են որպես պարգևավճար բառը։ Հիմա այդ պարգևավճար բառը բոլորը վերցրել են, զարգել են մատուցած, ես փաստացի դրանից հետո պարոն Միրզանին առաջարկել եմ, որ մենք վերցնենք եւ այդ ֆոնդը, որը որ իրականում պատկանում է նաեւ պատգամավորներին, նրանք հենց աշխատավարձի մեջ, որպեսի հավելյալ խոսակցությունների առիթ չտան։ Այդ նույնն է, ոնց որ ես չգիտեմ, արցակուրդ գնա, ասեն, մի միլիոնի արցակուրդային են ստացել պատգամավորները, դա շինծու թեմա է, եւ որևիցե մի պատգամավորի աշխատավարձ չի բարձացել, այսինքն ես չի ինքը, որ պետք է դա չստանալ, ինքը հավելյալ բան է ստացել, հա։ Եկեք հասկանանք ինչի մասին ենք խոսում։ Իսկ ուցե պետք է իսկապես բարձրացումը ապահովել, ինչպես նախարարների դեպքում է եղել։ Իսկ ձևակերպման խնդիրը ոչ մեկ, նորից եմ ասում, որևիցե մեկը պարգևավճար չի ստացել, պարգևավճար բարի բուն իմաստով, այսինքն ինքը իրան ուներ, հենց մի հատ էլ իրան պարգև են տվել, ոչ, դա ֆոնդ է, որը որ բաշխվում է եւ մշտապես դա արվել է, 7-6-րդ գումարման, 5-րդ գումարման, 4-րդ եւ այլ։ Հիմա ուղղակի խնդիրը այն է, որ այդ բառը վերցնում են եւ ուզում են ձևակերպեն մարդկանց մոտ, որ այս մարդկանց հավելյալ գումար են ստացել։ Ես ես կարող եմ մի բան ասել, ու ինչի դրա մասին որևիցե մեկը չի խոսում։ Ազգային ժողովի ծախսերը վերջին գումարման ժամանակահատվածում, 7-րդ գումարման ժամանակահատվածում գրեթե 30%-ով նվազել են։ Ազգային ժողովը ընդհանուր, թե իր շենքով, թե իր ծախսերով, այսօր պետության վրա 30%-ով ավելի քիչ ծախս են ստում, քան անցալում է եղել, բայց դրա մասին չեն խոսում, որտեղ դրա մասին չեն կարող գրել եւ հնչեղ վերնագիր սարքեն, որպեսզի մտնեն եւ մարդկանց ջղայնացնեն։ Պարոն Սիմոնյան, երեք ձեր գործընկերներից մի քանիսը նշում էին, որ հիմա պատգամավորները աշխատավարձի հույսին այսպես մարդիկ են, ովքեր այսինքն միակ եկամտի աղբյուրը հենց աշխատավարձն է, արդյոք այդպես է եւ ինչ է կարծում, բոլոր պատգամավորներն են, որ աշխատավարձի հույսին են։ Ես կարող եմ իմ քայլը խմբակցության պատգամավորների մասին ասել, որ այո, իհարկե, որևիցե մեկը իմ ունեցած տեղեկություններով հավելյալ գումար չի ստանում եւ հավելյալ եկամուտներ չունի, իսկ այն աշխատավարձը, որի մասին բոլորը թնդում են, որ ասում են ամենամեծն, ամենաբարձրն է, ոչ, ես կարող եմ ասել, որ պարլամենտական երկրում պարլամենտականները այսօր ստանում են պետական համակարգում, կարելի ասել, միջինից էլ ցածր աշխատավարձ, եւ այն ծախսերը, որոնք պատգամավորը ունենում է, ամենևին չեն բավարարում, որպեսզի պատգամավորը կարողանա լիարժեք հոգա, բայց լավ, դա էլ հեջ, դա էլ ինչ որ ձև կդիմանանք, կփորձենք ինչ որ ձևով հարմարվել այդ տրամաբանությանը, բայց մեր աշխատակազմները, վարորդները, որոնք կան, քիչ են մնացել, բայց կան այնուամենայնիվ, աշխատակազմի օգնականները եւ այլ եւ այլ, այդ մարդիկ ավելի ցածր աշխատավարձ են ստանում։ Մենք մարդ ունենք, որ 80-90,000 դրամ աշխատավարձ է ստանում, որը ամենացածր աշխատավարձներից մեկն է այսօր Հայաստանի Հանրապետում։ Իսկ մենք այսօր ամեն ինչ անում ենք ու անել ենք, որ բոլորի աշխատավարձը բարձրանա եւ թոշակները նույնպես, ինչպես ասեց վարչապետը հունվարի 1-ից։ Պարոն Սիմոնյան, դառնալով այլ հարցերի, ինչպես հայտնի է, Աշոտ Կարապետյանը Ռուսաստանում նախնական տվյալով հայտնի դարձավ, որ գազի պայթյունից է տեղի ունեցել դեպքը եւ գազի պայթյունի արդյունքում մահացել է, նա էլ մարտի 1-ի գործով վկաներից մեկն էր։ Դուք ինչ եք կարծում, նաեւ Հայկ Հարությունյանի դեպքը հաշվի առնելով, եւս մեկ անձ մարտի 1-ի գործով վկայի կարգավիճակով մահացել է եւ փաստորեն դատարանում նաեւ անհրաժեշտության դեպքում չի կարող ցուցմունք տալ, նման դեպքերը կարող են արդյոք ազդել ընդհանուր մարտի 1-ի դատավարության վրա։ Ես վստահ եմ, որ չի ազդի, դա իմ կարծիքն է, բայց նաև կարող եմ նշել, այ ձեր բերած հարցը, ձեր բարձրացած հարցը իր մեջ ենթատեքստ ունի, որը ենթադրում է արդյոք դա կապ ունի իրենց մարտի 1-ի գործի հետ քննման մասով։ Ես վստահ չեմ ու չեմ կարող ասել, որ ընդհանրապես կապ չունի։ Ես ինձ ցույց չեմ տա նման բան ասեմ։ Եվ դա է պատճառներից մեկը, որ իրավապահ մարմինները, մարմինը այդպես հաճախ բոլոր այդ գործի մասնակիցների հետ կապված պնդում են, որ խափանման միջոցը այնուամենայնիվ պետք է լինի կալանքը, եւ դրանով փորձում են նվազեցնել ազդեցությունը, որը որ նախքին բարձրագույն պաշտոնյաները կարող են ինչ-որ ձևով ունենալ գործի
քննության վրա։ Ես ամենևին չեմ ուզում որևիցե մեկին կոնկրետ որևիցե բանի մեջ մեղադրել, բայց եւ հանդերձ կարծում հենց իրենց է պետք խափանման միջոցը որպես կալանք, որպեսի հնարավորինս իրենց ձեռք բայլ, այլ տեսեք, ասում եք գազի պայթունից, հա, այն նման գազի պայթուններից, որպեսի լրագրողը ազգային ժողովում падգամավորին հարց նման ենթատեքստով չտա եւ ընդհանրապես շրջանառության մեջ տես խոսակցություն չլինի։ Այս իշխանությունը ժամանակավոր է, հեռանալու է շատ շուտով եւ անսպասելի, նշել էր օրեր առաջ Սերժ Սարգսյանի փեսան Միքայել Մինասյանը։ Դուք ինչ եք ասում, հիմքեր կան պնդելու, թե պարզապես նման հայտարարություններ են արվում, որպեսզի օրակարգ նետվեն, այսպես ասած, նման խոսակցություններ։ Այս իշխանությունը կհեռանա այն ժամանակ, երբ որ կպարտվի ընտրություններին, եթե պարտվի ընտրությունների ժամանակ, այս իշխանությունը երբ որ հեռանա ոչ Միքայել Մինասյանը, ոչ որևիցե այն կարկառուն դեմքերը, որոնք այդ վաղճանը եւ այդ բանը կանխատեսում են, որևիցե շանս չունեն երբևիցե իշխանություն գալու, եւ այն իշխանությունը, որը կգա այն ժամանակ, երբ որ իմ քայլը քաղաքացիական պայմանագիրը կհեռանա, որևիցե կապ եւ որևիցե արժեքային առումով կապ չի ունենալու անցյալի հետ, թող իզուր հույսեր չփայփայեն։ Ես ասել եմ, եթե վաղը եւ այդ մենք բոլորս նստենք ինքնաթիռ եւ մեկնենք անհայտ ուղությամբ, իրենցից որևիցե մեկը որևիցե շանս չի ունենալու։